345 բնակիչ և 75 տնտեսություն ունեցող նեղոցամայքում գլխավոր խնդիրը գազաֆիկացման բացակայությունն է։ Կապույտ վառելիքը դեռ գյուղ չի հասել։ Համայնքում կա նաև ճանապարհների նորոգման կարիք։ Նեղոցում կա էլեկտրականության հետ կապված խնդիր։ 2014-ին փոխվել են բոլոր հենասյուները, սակայն էլեկտրալարերի անմխիթար վիճակը խնդիրներ է առաջացնում։ Համայնքում վարելահողերը քիչ են։ Այդ պատճառով որոգման ցանց ունենալու անհրաժեշտություն չկա։ Գյուղացիները հիմնականում զբաղվում են այգեգործությամբ և անասնապահությամբ, սակայն կան նաև մրգի իրացման դժվարություններ։ Կարևոր բանը գազն է, որ չունենք։ Գազն է ճանապարհի վերանորոգում։ Ունենք էլեկտրակառության հետ հենասյուները անցյալ տարի բերել ենք։ Կան հենասյուները բոլորը, կան մալուխ չկա, որ փոխենք շատ վատար վիճակում։ Համայնքում կա փողոցների լուսավորության խնդիր եւս։ Գյուղում կա դպրոց, նախակրթարան, համայնքային կենտրոն, միակ համայնքը, որտեղ կաթի գնից չեն դժգոհում։ Համենայն դեպս ըստ համայնքի ղեկավարի Անի Հարությունյան, մոլորակ։